Արցախի ենթակառուցվածքները զարգացնելու գաղափարների մեծ մասը ծնվեց հենց շրջափակման օրերին։ Ռուբեն Վարդանյանը այդ ժամանակ Արցախի պետնախարարն էր։ Պաշտոնը թողնելուց հետո նա այդ հիմնադրած «Մենք ենք մեր սարերը» տարածքային զարգացման գործակալության միջոցով Արցախում սկսեց բազմաբնույթ ծրագրեր իրականացնել։ Շրջափակման հետևանքով դրանց մի մասը հիմա պասիվ փուլում է, բայց գործակալությունը ակտիվորեն իրականացնում է կրթական ծրագրեր ու միջոցառումներ։ Մենք ընտրեցինք 9 ուղղություն և այդ ժամանակ էլ ծնվեց այդ գեղադիտակ անունը, որովհետև այդ ամենը նման է կալեյդոսկոպին իրոք, որտեղ որ ծրագրերը իրար համադրելով կարողանում են այսպես հետարքիր պատկեր ստանալ։ Քանի որ ամեն օր օրորի Արցախում իրավիճակը փոխվում է, մենք ճկուն ձևով նաև հարմարեցնում ենք ծրագիրը ըստ այն իրավիճակի, որը որտեղի է ունենում։ Մենք ենք մեր սարերը տարածքային զարգացման գործակալության ջանքերով արդեն գործարկվել է 4 ծրագիր. Ագրոճամբարից մինչև առաջնորդության զարգացման ծրագիր ու բիզնես մտածողության ձևավորում։ Ամեն ինչ արվում է, որ արցախցիները կրթվեն ու զարգանան։ Հիմա մտածում ենք այ 5-րդ ծրագիրը արդեն առաջ քաշենք եւ դա կլինի հավանաբար էմոցիոնալ սոցիոէմոցիոնալ աջակցության ծրագիր, որովհետև այս պահին մարդիկ գտնվում են բավական ծանր հոգեբանական իրավիճակում։ Ամառային ուսումնական ագրոճամբարում գյուղատնտեսական գիտելիքներ է ստանում ավելի քան 150 երեխա։ Թե ինչպես են աշխատում, ինչ են սովորում երեխաները ճամբարում, վառելիքի սղության պատճառով նկարահանող խումբը չի կարողացել Ստեփանակերտից գյուղեր հասնել ու տեղում ֆիքսել։ Փոխարենը ճամբարի առօրյայի մասին պատմում են տեղում արված լուսանկարները։ Ուսումնասիրում ենք վերականգնողական գյուղատնտեսություն, որը լայն տարածում ունի աշխարհում, սակայն նորույթ է Հայաստանում եւ Արցախում։ Ծրագրի նպատակն է ապահովել երեխաների զբաղվածությունը, փոխանցել գիտելիքներ, օգնել նրանց հաղթահարել շրջափակման դժվարությունները։ Արցախի երիտասարդները այս տարի հնարավորություն կունենան նաեւ մասնակցել քեսկի բիզնես խնդիրների լուծման մրցույթին։ Այնտեղի կունենան նոյեմբերին։ Մինչև այդ արցախցի երիտասարդների համար անցկացվում է 6-ամսյա արցանց դասընթաց։ Հայաստանի առաջատար մասնագետներն ու քոուչները նրանց փոխանցում են տեղական եւ միջազգային բիզնես-կեյսերի լուծումների վերաբերյալ գիտելիքներ։ Մեր մրցույթի իմաստը հենց այն է, որ ֆիզիկական շփումը պետք է շատ լինի։ Մենք փորձում ենք զուգահեռ նույնը տանենք նաեւ Արցախում, որպեսզի այդ հեռավորության կամ առցանց հանդիպումները բերենք մինիմումի եւ այդ տեսական եւ գործնական գիտելիքները, որը ստանում են մեր հայաստանյան մասնակիցները, նաեւ ստանան արցախյան մասնակիցները։ Մենք ենք մեր սարերը գործակալության կրթամշակութային ծրագրերի համակարգող Նարինե Աղաբալյանը ընդգծում է, գործակալությունը եւ նրա համահիմնադիր Ռուբեն Վարդանյանը հետեւողական են Արցախի երեխաների եւ երիտասարդների համար կրթական նոր հնարավորություններ ստեղծելու հարցում։ Դա հատկապես կարեւոր է այսօր, երբ շրջափակման պայմաններում խախտված են արցախցիների բոլոր հիմնարար իրավունքները, այդ թվում նաեւ կրթության իրավունքը։ Ծրագրի շահառու երեխաների համար հնարավորություն է ստեղծում ոչ միայն բավանդակալից դարձնել իրենց հանգիստը, այլև կտրվել այս հոգսերից, այս տխուր իրականությունից, եւ սա լավ նաեւ հոգեբանական աջակցություն է այդ երեխաներին։ Մենք ենք մեր սարերը գործակալության ջանքերով Արցախում իրականացվել է նաեւ Մատենա միջազգային դպրոցի առաջնորդության ծրագիր։ Ուսումնառության ընթացքում արցախցի երիտասարդները ստացել են նոր գիտելիքներ, ձեռք են բերել նոր հմտություններ։ Ծրագրի հեղինակները հույս ունեն, որ այսպիսի դասընթացների միջոցով կկարողանան ամուր հիմք ստեղծել նոր մարտահրավերներին դիմագրավելու համար։ Արփի Մուրադյան, Վահան Գուլոյան, ժամը լրատվական։